Բարև ձեզ, եթերում եմ JNews-ի երեկոյան լուրերի թողարկումն է, ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինե Կեպենյանս, այսօր մեր եթերում դիտեք։ Թրամփն անցնում է հակահարցակման, Մասաչուսեցում կողոպտել էին հայկական եկեղեցին, Հայաստանի կառավարությունը երթվեց, սասնած ծառերը դադարեցրել են հացադուլը, Փաշինյանը խոստանում է օգտագործել Սփյուռքի ներուժը։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նախագահ Դոնալդ Թրամփը մտահոգություններ ունի այն բանի շուրջ, թե հարկա արդյոք, որ հանդիպի Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի հետ, և վերջին օրերին ավելի ու ավելի հաճախ է այդ մասին խորհուրդ հարցնում իր օգնականներից։ The New York Times-ի աղբյուրների տվյալներով, որոնք ծանոթ են իրադրությանը, Թրամփը անհանգստանում է, որ հաջորդ ամսին Սինգապուրում Կիմ Չեն Ընի հետ պլանավորված իր հանդիպումը կարող է քաղաքական շփոթության վերածվել։ Ըստ թերթի, Թրամփը միաժամանակ զարմացել և զայրացել է, որ Հյուսիսային Կորեայի ներկայացուցիչները չեն բացառել Ամերիկայի հետ գագաթնաժողովից հրաժարվելու հնարավորությունը։ Մայիսի 17-ին և 18-ին նախագահը շարունակաբար դիմել է խորհրդականներին այն հարցերով, թե ներկա պայմաններում արդյոք խելամիտ որոշում կլինի Հյուսիսային Կորեայի առաջնորդի հետ հանդիպում անցկացնելը։ Մայիսի 19-ին Թրամփը զանգարել է Հարավային Կորեայի նախագահ Մուն Ջեինին, որպեսզի նրան հարցնի, թե ինչու են վերջին հայտարարությունները հակասում նրան նախկին հավաստիացումներին։ Միացյալ Նահանգներին անհրաժեշտ է հիմնովին վերանայել Թուրքիայի հետ հարաբերությունները, հայտարարել է սենատոր Քրիս Կունսը։ Սենատում ի պաշտպանություն քրիստոնյաների կազմակերպության նախաձեռնությամբ կազմակերպված քննարկման ընթացքում։ Միացյալ Նահանգների հետ երկարատև համագործակցությունը ենթադրում է նաև օրենքի գերակայություն։ Սարսափելի է, որ մենք նման հարցեր պետք է ընդհանրապես ունենանք ՆԱՏՕ-ի երկարատև դաշնակից Թուրքիայի հետ։ Սենատորի խոսքով վերջին տարիների ընթացքում և հատկապես ձախողված հեղաշրջումից հետո Թուրքիան Էրդողանի առաջնորդությամբ առավել հեռանում է ժողովրդավարության արժեքներից։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Փամպեոն հայտարարել է, որ Վաշինգտոնը կուժեղացնի Թեհրանի վրա ֆինանսական ճնշումը և պատմության մեջ ամենակոշտ պատժամիջոցները կկիրառի։ Մենք իրանական ռեժիմի հանդեպ իրականացնենք աննախադեպ ֆինանսական ճնշումներ։ Առաջնորդները մեր լրջության նկատմամբ կասկածներ չեն ունենա, ասել է Փամպեոն։ Նրա խոսքով պատժամիջոցներից ստացած հարվածը ցավոտ կլինի, եթե իրանյան ռեժիմը չփոխի իր քաղաքականությունը։ Իրանը երբեք քարտ բլանշ չի ունենա մերձավոր արևելքում գերակշիռ դիրք ունենալու համար։ Թրամփն անցնում է հակահարցակման։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, թե պատրաստվում է արտարադատության նախարարությունից պահանջել հետաքննություն անցկացնել, պարզելու արդյոք հետաքննությունների դաշնային բյուրոն միջամտել է 2016-ի նախագահական ընտրությունների ժամանակ իր նախընտրական արշավին։ Արտարադատության նախարարությունը ստուգելու է, արդյոք հետաքննությունը քաղաքական դրդապատճառներ է ունեցել, թե ոչ։ Նախագահ ինքն է պահանջել գերատեսչությունից պարզել այդ փաստը, նաև արդյոք նման դիտարկում իրականացվել է Բարակ Օբամայի նախընտրական քարոզարշավի ժամանակ, թե ոչ։ Պահանջում եմ իսկ վաղը արդեն պաշտոնապես դա կանեմ, որպեսզի արտարադատության նախարարությունը տեսնի, արդյոք հետաքննությունների դաշնային բյուրոն քաղաքական նպատակներից ելնելով միջամտել է իմ արշավին կամ հետևել է ինձ նախընտրական արշավի ժամանակ, հայտարարել է Թրամփը։ Լրատվամիջոցների տվյալներով հետաքննությունների դաշնային բյուրոյի առնվազն 1 ծպտյալ գործակալ աջակցել է Ռոբերտ Մոլերի հետաքննությանը։ Նախագահը նշել է, որ եթե այդ փաստը հաստատվի, դա ավելի լուրջ սկանդալ կլինի, քան Ուոթերգեյթյան սկանդալը։ Թրամփի նախկին խորհրդական Ռոջեր Ստոնն ասում է, իմ նախկին և ներկա առնվազն 8 գործընկերներ, հիմնականում երիտասարդներ, ահաբեկվել են Մոլերի հետաքննությունից։ Երաշխավորում եմ, որ նրանք այդպես էլ չեն գտել ռուսական դավադրության որևէ հետք։ Նշենք, որ Միացյալ Նահանգների հատուկ դատախազ Ռոբերտ Մոլերը հետաքննում է 2016 թվականին նախագահական ընտրություններին Ռուսաստանի հնարավոր միջամտության հարցը և արդյոք Մոսկվայի և Թրամփի օգնականների միջև հանցավոր պայմանավորվածություն եղել է։ Մոլերն հայտարարել է, որ մտադիր է մինչև սեպտեմբերի 1-ը ավարտել գործի ուսումնասիրությունը, այս պահի դրությամբ արդեն 19 անձանց գործերը ուղարկել են դատարան։ Նախ
Նախորդին առավոտյան Հյուստոն քաղաքի մոտակայքում գտնվող քիմիական գործարանում պայթունի եւ դրանից առաջացած հրդեհի հետևանքով առնվազն 22 մարտ վիրավորվել է հայտնել է Associated Press գործակալությունը։ Ըստ հրապարակման 1 մարտ անհետ կորած է համարվում։ Միջադեպի պատճառը չի հաղորդվում։ Փասադինա քաղաքում գտնվող գործարանը պատկանում է Query America ընկերությանը, որի ներկայացուցիչ Ջեֆ Սագսը նշել է, թե բոլոր դժվարությունները չափահասներ են, որոնք աշխատում էին ընկերության վարչական բաժնում։ Դուժասների մեծ մասը այրվածքներ է ստացել մարմնի վերին հատվածում։ Վիրավորներին տեղափոխել են հիվանդանոցներ։ Այս պահին որևէ մեկի կյանքին վտանգ չի սպառնում, ընդանում է միջադեպի հետաքննություն։ Մասաչուսեթս նահանգում ձերբակալվել է 20-ամյա մի տղամարդ, որը ներխուժել էր հայկական եկեղեցու տարածք։ Ոստիկանության փոխանցմամբ տղամարդը մտել է Չեմսվորթ քաղաքում գտնվող Սուրբ Վարդանանց եկեղեցի։ Այնտեղից գողացված իրերը հայտնաբերել են Կասկածյալի տանը։ Ճարագործին, որի ինքնությունը չի հաղորդվում, 2 դրվագով մեղադրանք է առաջադրվել։ Միջադեպի այլ հանգամանքներ չեն հաղորդվում, ընդանում է հետաքննություն։ Նոր մանրամասներ Սանտա-Ֆեի սպանդից։ Տեքսասի Սանտա-Ֆե քաղաքում ռազմակցություն իրականացրած աշակերտը խնայել է մի քանի աշակերտների, որպիսի նրանք իր պատմությունը պատմեն հանրությանը։ 10 մարդու սպանած եւ 13 մարդու վիրավորած ճարագործը նույն դպրոցի 17-ամյա աշակերտ Դմիտրիոս Փկորցիսն է։ Նա զենքը վերցրել էր իր հորից, ճարագործը ծրագրել էր սպանդից հետո ինքնասպան լինել, սակայն ի վերջո հանձնվել էր ոստիկաններին։ Դատականության տվյալներով նա հրաժարվել է լրության իրավունքից և իրեն ամբողջությամբ մեղավոր ճանաչել կատարած ճարագործությունների մեջ։ Այս պահի դրությամբ չեմ կարող հրապարակել նրա ցուցմունքները, միակ բանը, որ կարող եմ ասել, այժմ Բգորցիսի համար բարդ է, նրա ընտանիքը շատ վատ վիճակում է գտնվում, նրանք նման բան չէին սպասում։ Ընտանիքը մտահոգիչ որևէ բան չի նկատել Դմիտրիոսի վարքում, ինչպես եւ համադասարանցիները, որոնք նրան հաճելի մարդ են համարել, ասել է ճարագործի դատապաշտպանը։ Անցած ուրբաթ Փկորցիսը մտել էր Սանտա-Ֆեի դպրոցի դասարան եւ սպանել 10 անձանց։ Արարքի դրդապատճառները դեռ հայտնի չեն։ Իդեպ 1999-ի ապրիլից ի վեր 193 ուսումնական հաստատությունում ավելի քան 187,000 սովորողներ ստիպված են եղել դասերի ժամանակ զինված բռնության հետ բախվել։ 2018-ին ամերիկացիները ավելի շատ զոհվել են դպրոցներում կրակոցներից, քան ռազմական ծառայության ընթացքում։ Նշվում է, որ Ամերիկայում հունվարի 1-ից մայիսի 18-ն ընկած ժամանակահատվածում դպրոցներում հրաձգության 16 տարբեր դեպք է գրանցվել, 29 դեռահաս և ուսուցիչ է սպանվել, իսկ Պենտագոնի տվյալներով այդ նույն ժամանակահատվածում 13 զինծառայող է զոհվել։ Սանտա-Ֆեի դպրոցում հրաձգությունից հետո նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ ամերիկյան դպրոցներում հրաձգությունը շատ երկար է շարունակվում, բազմաթիվ տասնամյակներ։ Ոստիկանության 2 սպաներ մարմնական վնասվածքներ են ստացել, երբ նրանց մեքենան բախվել է 2 այլ մեքենաների։ Իրավապահները հետապնդում էին առևանգված U-Haul Բեռնատարը։ Լոս Անջելեսի ոստիկանության մեքենան վթարի է ենթարկվել գիշերը Sherman Way և Woodman Avenue-ի խաչմերուկում։ Կասկածյալը կարողացել է փախչել մեքենայից և հեռացել է երկաթգծի ռելսերի ուղությամբ։ Ոստիկաններին տեղափոխել են հիվանդանոց, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ 2 այլ վարորդների բուժօգնություն ցուցաբերել են տեղում։ Իրավապահները այժմ որոնում են Կասկածյալին, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Լոս Անջելեսի ոստիկանության դետեկտիվները որոնում են Կասկածյալին, որը Նորթ Հիլզում վիրավորել է 19-ամյա մի տղամարդու։ Դեպքը տեղի ունեցել 3 երեկոյան ժամը 7-ի սահմաններում 15200 Acre Street հասեյում, բնակելի համալիրների մերձակայքում։ Ժամանած ոստիկանները հայտնաբերել են ոտքի շրջանում հրազենային վնասվածքով մի տղամարդու։ Նրան բուժօգնություն են ցուցաբերել և տեղափոխել են հիվանդանոց։ Կասկածյալը փախել է դեպքի վայրից, նրա նկարագրությունը առայժմ չի հաղորդվում։
Beverly Hills-ում կողոպուտի դեպքի արձանագրվել, ահազանգ է ստացվել, որ Saks Fifth Avenue-ում կոտրել են տղամարդկանց խանութի պատուհանը, միջադեպը տեղի ունեցել գիշերը, ժամը 4-ի սահմաններում 9600 Wilshire Boulevard հասեյում, Beverly Hills-ի ոստիկանության փոխանցմամբ ժամանած իրավապահները հայտնաբերել են ապակին կոտրված և սկսել են կասկածյալի որոնումները, առայժմ չի հաղորդվում, թե ինչ են գողացել խանութից, սակայն հայտնի է, որ մի քանի ցուցափեղկեր են վնասել, դեպքի կապակցությամբ ընթանում է քննություն։ Հավայում ժայթքումը շարունակվում է։ Տեքսասի Սանտա Ֆե քաղաքում ռազմական իրականացրած աշակերտը խնայել է մի քանի աշակերտների, որպեսզի նրանք իր պատմությունը պատմեն հանրությանը։ 10 մարդու սպանած և 13 մարդու վիրավորած չարագործը նույն դպրոցի 17-ամյա աշակերտ Դմիտրիոս Փկորցիսն է։ Նա զենքը վերցրել էր իր հորից, չարագործը ծրագրել էր սպանդից հետո ինքնասպան լինել, սակայն ի վերջո հանձնվել էր ոստիկաններին։ Դատաքննության տվյալներով նա հրաժարվել է լրության իրավունքից և իրեն ամբողջությամբ մեղավոր ճանաչել կատարած չարագործությունների մեջ։ Այս պահի դրությամբ չեմ կարող հրապարակել նրա ցուցմունքները, միակ բանը, որ կարող եմ ասել, այժմ Բգորցիսի համար բարդ է, նրա ընտանիքը շատ վատ վիճակում է գտնվում, նրանք նման բան չէին սպասում։ Ընտանիքը մտահոգիչ որևէ բան չի նկատել Դմիտրիոսի վարքում, ինչպես և համադասարանցիները, որոնք նրան հաճելի մարդ են համարել, ասել է չարագործի դատապաշտպանը։ Անցած ուրբաթ Փկորցիսը մտել էր Սանտա-Ֆեի դպրոցի դասարան և սպանել 10 անձանց։ Արարքի դրդապատճառները դեռ հայտնի չեն։ Իդեպ 1999-ի ապրիլից ի վեր 193 ուսումնական հաստատությունում ավելի քան 187,000 սովորողներ ստիպված են եղել դասերի ժամանակ զինված բռնության հետ բախվել։ 2018-ին ամերիկացիները ավելի շատ զոհվել են դպրոցներում կրակոցներից, քան ռազմական ծառայության ընթացքում։ Նշվում է, որ Ամերիկայում հունվարի 1-ից մայիսի 18-ն ընկած ժամանակահատվածում դպրոցներում հրաձգության 16 տարբեր դեպք է գրանցվել, 29 դրահաս և ուսուցիչ է սպանվել, իսկ Պենտագոնի տվյալներով այդ նույն ժամանակահատվածում 13 զինծառայող է զոհվել։ Սանտա-Ֆեի դպրոցում հրաձգությունից հետո նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ ամերիկյան դպրոցներում հրաձգությունը շատ երկար է շարունակվում, բազմաթիվ տասնամյակներ։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Մոյդոմ թիվին կրկին հանդես է գալիս աննախադեպ առաջարկով, ընտրիր լավագույնը լավագույն պայմաններով, վճարեք ընդամենը $25 և վայելեք 230-ից ավել հեռուստալիք, ֆիլմադարան 7000-ից ավել ֆիլմերով, այդ թվում հայկական, և այս ամենը բացառիկ որակով։ Բաց մի թողեք հնարավորությունը, զանգարեք հենց հիմա 1-888-236-4058, Մոյդոմ թիվի, ամենալավ որակը ձեզ համար։ AMGA, Armenian Media Group of America, Ditek Mez, Los Angeles, Yev Harakich Sherjan Nerum, Vetsketmek, Yev Tas Ketvets Alik Nerov, Isk Fresno, Yev Kentronakan, California, Ail Karak Nerum, Yeresunamek, Ket Hing Alikov, Ishek, Menk Ashatumenk Mimiain Zes Hamar, Misht Zerkochkinen. Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Հայ
Հայաստանի կառավարության անդամները նորանկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ նախագահական նստավայրում իրենց պարտականությունները բարեխղճորեն կատարելու երդում տվեցին։ Առաջինը երդման խոսքով հանդես եկավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այնուհետև կառավարության բոլոր անդամները։ Արարողությունից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասուլիս է տվել, նշել, որ Հայաստանի տնտեսությունը հեղափոխությունից հետո դրական միտումներ և սպասելիքներ ունի, իսկ նոր կառավարությունը ամեն ինչ անելու է տնտեսական աճը ապահովելու համար։ Նա նկատել է, թե իրենց առաջնահերթությունը արտահերթ ընտրություններն են, սակայն կառավարությունն աշխատում է նաև երկարաժամկետ և կարճաժամկետ ծրագրերի ուղղությամբ։ Վարչապետը խոստացել է փոխել մարզպետների ամբողջ կազմը։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանն հայտարարել է, որ գործողություններ են իրականացնում երկրում նախկինում կատարված հանցագործությունների կոռուպցիոն շղթաների հայտնաբերման ուղղությամբ։ Ըստ Վանեցյանի, շուտով կբացահայտվեն ապօրինի հարստացած մարդիկ, որոնք գործել են կոռուպցիոն սխեմաներով։ Այդ միջոցով պետությունից գումար են գողացել տարիներ շարունակ և ապօրինի հարստացել են։ Ինչպես նշեց Վանեցյանը, Հայաստանում 350 մարդ կա, որոնք տեղյակ չեն, որ խոշոր գործարարությամբ են զբաղվում և հարկեր չեն մուծում, նրանց անձնագրերը վերցրել են և բիզնես են գրանցել։ ԱԱՀԿ-ի ղեկավարը ասաց, որ ինքը կողմ է, որպեսզի կոռուպցիայի մեջ մեղադրվող անձանցից արգրավվեն պետությունից գողացված միջոցները և վերադարձվեն պետական բյուջե։ Հարցին՝ այս տարի են լինելու կոռուպցիոն բացահայտումները, թե հաջորդ տարի։ ԱԱՀԿ-ը տնօրենը պատասխանեց, որ այս ամիս, երբ ինքը վերադառնա Սանկտ-Պետերբուրգից, արդեն կլինեն բացահայտումներ, կհրապարակվեն անուններ։ Արթուր Վանեցյանը հերքեց նաև այսօրերին շրջանառվող լուրերը, թե Հայաստան են ժամանել հետաքննությունների դաշնային բյուրոյի աշխատակիցներ։ Սասնա Ծռեր խմբի անդամներ Արայիկ Խանդոյանը և Աշոտ Պետրոսյանը դադարեցրել են հացադուլը։ Նրանք հացադուլ էին սկսել մայիսի 9-ից միանալով Գարեգին Չուքասեզյանի քաղբանտարկյալներին ազատ արձակելու պահանջին։ 10 օրյա հացադուլը դադարեցնելը սակայն չի նշանակում, որ նրանք հրաժարվում են իրենց պահանջներից։ Նրանք պայքարի նոր փուլ են թևակոխել, ասել է պաշտպան Արայիկ Պապիկյանը։ Այս պահին հացադուլը շարունակում է միայն Գարեգին Չուքասեզյանը։ Հիշեցնենք, Սասնա Ծռեր խմբի անդամ Արայիկ Խանդոյանը և գործով անցնող 9 այլ անձինք 3 օր մնացին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի շենքավիթի նստավայրում, քանի որ դատավոր Մեսրոպ Մակյանը չփոխեց նրանց խափանման միջոցը։ Աջակիցներն էլ ինշան բողոքի փակեցին դատարանի մուտքը։ Միայն մայիսի 19-ին կեսգիշերին ոստիկանները կարողացել են բացել շենգավիթի դատարանի մուտքերը և դատարանից հեռացնել Սասնա Ծռեր խմբի անդամներին։ Փաշինյանը խոստանում է օգտագործել Սփյուռքի ներուժը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ տեսակապով ելույթ է ունեցել Լոս Անջելեսում ընթացող Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի Հայկական Ուսումնասիրությունների ինստիտուտի Հայաստանը վաղը քաղաքացիական դիվանագիտությունը գործունեության մեջ քննարկմանը։ Փաշինյանը շեշտել է, որ Հայաստանի Հանրապետության գոյության իմաստը հայության սոցիալական, տնտեսական, ֆինանսական, գիտական ներուժի կամ դրա զգալի մասի իր տարածքում կենտրոնացնելը և այդ ներուժի անվտանգությունը և բնականոն զարգացումը ապահովելն է։ Մեր խնդիրը մեր ժողովրդի արտագաղթի հազարամյա անիվը կանգնեցնելը և հետ պտտելն է, Հայաստանը դարձնել մի պետություն, որն ուղված է հայության ներուժի պահպանմանը և նրա բնականոն գործունեության ապահովմանը։ Այս նպատակին հասնելու համար պետք է հասնենք նրան, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին լինի բարձրագույն իշխանությունը։ Սա պետք է լինի Հայաստանի ապագայի անկյունաքարը, ասել է վարչապետը։ Նա ավելացրել է նաև, որ նոր ձևավորված կառավարության առաջնային խնդիրն է դառնալ ժողովրդի ինստիտուցիոնալ իշխանության երաշխավորը։ Հարցին ի պատասխան, թե ինչպես շարունակել քաղաքացիներին ներգրավված պահել քաղաքական գործընթացների մեջ ընտրությունից ընտրություն ընկած ժամանակահատվածում, Նիկոլ Փաշինյանն ասել է. «Ես կարծում եմ, այս փոփոխություններից հետո մենք քաղաքացիների ներգրավվածությունը ապահովելու խնդիր չունենք. Ամենակարևորն այն է, որ քաղաքացին
պայքարի իր իրավունքի համար։ Անդրադառնալով Սփյուռքի պարագային վարչապետը նկատել է, որ այստեղ ներգրավվածության խնդիրը երբեմն մայր օրենքում ամրագրված դրույթներով է պայմանավորված։ Զամանադրությամբ ասվում է, որ օրինակ նախարար կարող է նշանակվել այն մարդը, ով վերջին 4 տարում եղել է միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի և 5 տարում մշտապես բնակվել է Հայաստանում։ Մենք կարծում ենք, որ այս կարգավորումը չի արտահայտում մեր ազգային ձգտումները և այն ստեղծում է արհեստական խոչընդոտներ Սփյուռքի ներգրավվածության համար։ Մենք մտադիր ենք այս արգելքները վերացնել, որպեսզի Սփյուռքի ներուժը կարողանանք օգտագործել պետական ինստիտուտների կայացման գործընթացում, վստահեցրել է Փաշինյանը։ Այս պահին Սփյուռքի նախարարությունում մեզ համար պետք է առանձնացնենք երեք ուղղություն. արենադարձություն, որն այս պահին պետք է լինի առաջնային, տնտեսական, բիզնես, գիտական ներուժի խորքային ուսումնասիրում և կենտրոնացում և երրորդ հայապահպանություն։ Այս մասին նշել է Սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանը։ Նրա խոսքով նոր կառավարությունը շատ հավակնոտ ծրագիր է առաջքաշել երկրի բնակչության ավելացման հետ կապված։ Արենադարձությունը պետք է լինի բնակչության թվի աճին նպաստելու առաջնային եղանակը։ Սա մի կառավարություն է, որը աշխատելու է ամեն հայի հետ։ Եղել ենք նախկին իշխանության լուրջ քննադատները, բայց նախարարությունում, այդ թվում Սփյուռքի նախարարությունում եղել են ու կան լուրջ պրոֆեսիոնալներ, որոնք շատ լուրջ աշխատել են և աշխատելու են։ Այլ խնդիր, որ չի եղել քաղաքական կամք, որ թղթին հանձնված ի կատարածի։ Իմ աշխատակիցները իրենց մտքի թռիչքը իմ միջոցով կյանքի են կոչելու, ասել են նախարարը, հավելելով, որ այս պահին օրակարգում քննարկվում է հայրենադարձության մասին ռազմավարական օրենքի նախագծի մշակումը։ Մերժիր Սերժին նախաձեռնության անդամ Դավիթ Սանասարյանը նշանակվել է Հայաստանի պետական վերահսկողության ծառայության պետ։ Նշենք, որ ըստ նոր սահմանադրական կարգավորումների սա այն 4 կառույցներից մեկն է, որոնք գտնվում են վարչապետի անմիջական վերահսկողության ներքո։ Այս կառույցներն են ոստիկանությունը, ԱԱՑ-ն, պետական վերահսկողական ծառայությունը և պետական պահպանության ծառայությունը։ Ըստ էության, պետական վերահսկողական ծառայությունը նորաստեղծ կառույց է լինելու, քանի որ նախկինում վարչապետի ենթակայությամբ նման մարմին չի գործել։ Ծառայությունը ուսումնասիրություններ է անցկացնելու պետական կառավարման համակարգի մարմիններում և հիմնարկներում, հետևելու է կառավարության վարչապետի որոշումների և հանձնարարականների կատարման ընթացքին, ինչպես նաև վերահսկողություն է ունենալու հակակոռուպցիոն ծրագրերի և միջոցառումների կատարման նկատմամբ։ Մեծ Բրիտանիայում 3 կայացել է արքայազն Հարիի և ամերիկյան դերասանուհի Մեգան Մարկլի պսակադրության արարողությունը, որին ներկա էին հարյուրավոր աստղեր և հեղինակավոր հյուրեր ամբողջ աշխարից։ Հանդիսավոր արարողությունից առաջ Թագուհի Եղիսաբեթ II-ը արքայազն Հարիին և նրա հարսնացուին շնորել է Սասեքսի, Դքսի և Դքսուհու տիտղոսները։ Պսակադրությունը ուղիղ հեռարձակմամբ հետևել են միլիոնավոր մարդիկ, տասնյակ հազարավորներն էլ գիշերել են Վինձորյան դղյակի մերձակայքում, որպեսի առավել նպաստավոր դիրք զբաղեցնեն արարողությունը դիտելու համար։ Ընտանիքի հայրը մեքենայով բախվել է ռեստորանի։ North Carolina-ի նահանգում ավտոմեքենայի վարորդը արվացել է ռեստորանի շենքին։ 2 մարդ զոհվել է եւս առնվազն 2 հոգի վնասվածք է ստացել։ Ինչպես հայտնել են ոստիկանությունում, միջադեպը տեղի ունեցել մայիսի 20-ին Bessemer City ոչ մեծ քաղաքի ռեստորաններից մեկում։ Ականատեսների տեղեկատվությամբ տեղացի մի ընտանիք մտել է ռեստորան ճաշելու, որոշ ժամանակ անց ընտանիքի հայրը վեր է կացել, դուրս եկել ռեստորանից, նստել ավտոմեքենան և մխրճվել ռեստորանի շենքի մեջ։ Նշվում է, որ միջադեպի հետևանքով զոհվել է կասկածյալի դուստրը և ընտանիքի ևս մեկ անդամ։ Ըստ իրավապահների 62-ամյա Roger Self-ը միտումնավոր է գնացել նման քայլի։ Զոհվել են նրա 26-ամյա դուստրը, շերիֆի օգնական Kathleen Self-ը և հարսը, բուժքույր Amanda Self-ը։ Տուժել են նաև մարդասպանի կինը, որդին, ոստիկանության սպա Josh Self-ը և 13-ամյա թոռնուհին։ Ժամանած ոստիկանները ձերբակալել են Roger Self-ին, նախկին ոստիկանը մինչ այս դեպքը մասնավոր դետեկտիվ էր աշխատում, վերջին շրջանում տարապում էր դեպրեսիայից, որևէ տվյալ չկա, որ նա հանցանքը կատարել է ալկոհոլի կամ թմրանյութերի ազդեցության տակ։ Տուժածները ներկայումս հիվանդանոցում են, իսկ ոստիկանությունը փորձում է պարզել արարքի դրդապատճառները։
քննություն է ընդանում։ Վիճակագրության համաձայն Կալիֆոռնիայում աղբավայրերում բռնկվող հրդեհների 65%-ը տեղի ունենում սմարթֆոնների տերերի պատճառով։ Մասնագետների կարծիքով պատճառը ժամանակակից սմարթֆոններում, պլանշետներում և այլ գադջետներում լիթիում-իոնային մարտկոցների առկայությունն է։ Դեն նետված սարքավորումների մարտկոցները հարվածների ձևափոխվում են, շփման մեջ են մտնում մետաղների և հեղուկների հետ, ինչի արդյունքում հրդեհ է առաջանում։ Իրավիճակը շտկելու համար իշխանությունները մտադիր են գովազդային արշավ սկսել, որով կբացատրեն մարդկանց, թե ինչպես ճիշտ ազատվեն հին տեխնիկայից։ Մադուրոն կրկին Վենեսուելայի նախագահ է դարձել։ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն հաղթել է պետության ղեկավարի ընտրություններում, ստանալով ավելի քան 5.8 միլիոն ձայն, մոտավորապես 68%։ Այդ մասին հայտնել է ազգային ընտրական խորհրդի ղեկավար Դիբիսա Լուսենան։ Քվեաթերթիկների 92.6% հաշվումից հետո մենք կարող ենք ասել, որ Նիկոլաս Մադուրոն ստացել է 5.823.718 ձայն։ Ընդդիմադիր թեկնածու Էնրի Ֆալկոնը 1.820.552 ձայն և Խավիեր Բերտուչի 925.000 ձայն, ասել է Լուսենան։ Արդյունքները անշրջելի բնույթ են կրում, նշել է նա և հավելել, որ ընտրություններին մասնակցությունը կազմել է 46.01%։ Այսպիսով Մադուրոն պետության ղեկավարի պաշտոնում կմնա մինչև 2025 թվականը։ Ընդդիմության առաջնորդ Էնրի Ֆալկոնը հրաժարվել է ճանաչել ընտրությունների արդյունքները։ «Մենք չենք ճանաչում այս ընտրական գործընթացը և այն անօրինական ենք համարում», գրել է քաղաքական գործիչը Twitter-ում։ Ֆալկոնի տվյալներով ընդամենը 142,000 դիմում է ներկայացվել քվեարկության ընթացքում տեղ գտած խախտումների և իր ներկայացուցիչների վրա ճնշում գործադրելու վերաբերյալ։ Նա պահանջել է անցկացնել նոր ընտրություններ։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտը հրաժարվել է օրինական ճանաչել Վենեսուելայի ընտրությունները։ Համանման դիրք են բռնել Արգենտինայի, Չիլիի և Լատինաամերիկյան մի շարք այլ երկրներ։ Եթերում MJ News-ն էր և ես, Կարինե Կեպենյանս, ամենայն բարիք և հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։